Kristallayn Համովջուր պատմական աղբյուրից։ Ելի բարեպաշտ հավատացյալներ, ի Հայաստան, Արցախ եւ Սփյուռս։ Մեր տիրոջ Հիսուս Քրիստոսի Սուրբ Ծննդյան եւ Աստվածահայտնության տոնի հրաշազարդ այսօր համախմբված մեր եկեղեցիներում օրտնաբանում ենք նորածին փրկչին միմյանց փոխանցելով փրկավետ ողջույնը։ Քրիստոս ծնավ եւ հայտնեցավ ձեզ եւ մեզ մեծ ավետիս։ Ավելի քան 2000 տարի Քրիստոսի Սուրբ Ծննդյան ավետիսը հնչում է աշխարում։ Արձագանքում մարդկանց հոգիներում որպես անզուգական հրավեր Քրիստոսով նորոգվելու, խաղաղություն հաստատելու, սերն առատացնելու։ Նորոգվեցեք ձեր մտքով եւ հոգով, ուհակեք նոր մարդը, որ ստեղծված է ըստ Աստուծու։ Պատգամում է առաքյալը ներշնչված տիրոջ Սուրբ Ծննդյան ավետիսով։ Արդարև Աստվածորդին աշխարհ եկավ մեղանչական մարդուն ցույց տալու փրկության ճանապարհը, որը բացվում է Քրիստոսով նորոգվածների համար։ Այս ուղիով են ընթանում փրկչին հավատացող ու փորձությունների առջև չընկրկող հոգիները եւ մեղքի ու չարյած դեմ աներկբա մարտնչողները։ Քրիստոսի Սուրբ Ծննդյան շնորները պարգևում են մարդկությանը օրհնյալ կյանք, խարսխված աստվածպաշտության, բարության, ճշմարտության, արդարության վրա։ Հույսով ու լավատեսությամբ են զինում կորուստներից ու ցավերից վշտահար ու հուսաբեկ հոգիներին, ապակինում եւ լիացնում բարուց ու սիրուց ամայացած սրտերը եւ զորացնում դժվարություններին դիմակայելու, անգամ անվճռելի թվացող ճգնաժամներն ու պատուհասները հաղթահարելու։ Փրկչի ծննդյամբ մարդկության կյանքում հնչող նորոգության հրավերի անտեսումը Աստվածորդու պատվիրաններին հակառակ ընթացքները, սակայն, չարիք ու ավեր են սփռում եւ այսօր պատճառ են դառնում հասարակության մեջ, ընտանիքներում գշտությունների ու անհանդուրժողության, ազգերի ու պետությունների միջև հակամարտության ու թշնամանքի։ Հիրավի, առաքյալի խոսքի համաձայն, մեղքի վարձը մահն է, իսկ Աստուծու շնորը հավիտենական կյանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի միջոցով։ Սիրելիներ, Աստվածորդու հրաշափառ Սուրբ Ծնունդը առանձնակի քաջալերությամբ է համակում, հավատքով գոտեպնդում Քրիստոսասեր մեր ժողովրդին, որ վերջին տարիներին ենթարկվեց նոր փորձությունների։ Արցախյան պատերազմի եւ ամիսներ առաջ Հայաստանի դեմ Ադրբեջանի կողմից սանձազերծված ռազմական գործողությունների առհավիրքներում մենք վերստին կրեցինք ծանր կորուստների ցավն ու տառապանքը։ Մեր զավակները հերոսաբար զոհվեցին հանուն հայրենիքի, հազարավորները հաշմանդամ դարձան։ Մեր տասնյակ զավակներ գերության մեջ են,
դակավինքան անհայտ կորածներ։ Տևական ժամանակ արգելափակվածը Արցախը Հայաստանի հետ կապող ճանապարհը, ինչը հանգեցրել է հումանիտար աղետի։ Այս ծանր իրավիճակում մեր դեմ ծառացած հիմնախնդիրները հաղթարելու համար մենք կարիք ունենք ճշմարիտ նորոգության, սրտով, հոգով, մտքով մաքրվելու, Քրիստոսով վերափոխվելու և միախորուրդ ու միակամ դառնալու ազգի և հայրենիքի առջև մեր հանձնարությունների մեջ։ Այսպիսի նորոգությամբ է, որ կարող կլինենք հայրենական մեր կյանքից բացառել ամենայն չարն ու անարդարը, վախի, բռնության, ատելության ու հարմարվողականության կործանարար դրսևորումները և հայրենիքի բարվոք ապագայի տեսականով համախմբել ազգային ողջ ներուժը, ամրագրել միմյանց հանդեպ հարգանքն ու սերը, վստահության հաստատուն հիմերի վրա խարսխել Հայաստան սփյուռք գործակցությունը։ Պատմական փորձառությամբ գիտենք, որ նեղություններից հաղթանակած ենք դուրս եկել, երբ եղել ենք միաբանված ընդհանրական նպատակների շուրջ։ Քրիստոսով նորոգված, Քրիստոսով միասնական, Աստուծո շավիղներով քայլելով, մենք, ինչպես առաքյալն է ասում, մեզ պաշարած փորձություններից այսօր էլ հաղթական պիտի դուրս գանք։ Սիրելի զավակներ մեր, Աստծո օգնականությունը խնդրելով ամուր մնանք Արփրկիչ մեր Տերը հավատքի մեջ և աներկմիտ սրտով պահպանենք մեզանում Սուրբ Ծննդյան հուսաբեր տոնի հոգևոր ապրումը։ Զորանանք հայրենիքի սիրով և ամեն կարելի հնարավորությամբ սատարենք Արցախում և Հայաստանի սահմանամերջ շրջաններում դժվարություններ կրող մեր քույրերին ու եղբայրներին։ Գիտակցենք, որ պատասխանատու ենք հայրենիքի ու սերունդների առջև և վտանգի չենթարկենք մեր անկախ պետականությունը։ Մեր բարի գործերը դարձնենք հիմերը մեր վերելքի ու հաղթության և միասնաբար կերտենք մեր հայրենիքի ու ժողովրդի ապահով լուսավոր գալիքը։ Սուրբ Ծննդյան պատարագի այս սրբազան պահին հայրապետական մեր խոսքն ենք հղում խրոխտ ու անվեհեր Արցախի հավատավոր մեր զավակներին։ Սիրելի արցախցիներ, մեր ժողովրդի մտածումներն ու հայացքները այս օրերին առավելաբար ձեզ են ուղված։ Դուք, որ դժվարությունների առջև երբեք չեք ընկրկել ու չեք նահանջել, այսօր էլ տոկունությամբ շարնակում եք հերոսաբար պայքարել հանուն ձեր ազատ ու անկախ կյանքի, հանուն պատմական արդարության վերականգնման։ Ձեր քաջ նախնյաց փառավոր օրինակով հաստատուն ու աննկուն մնացեք հայրենի հողում ապրելու և արարելու վճռականության մեջ։ Մեր Սուրբ Եկեղեցին աշխարհասփյուռ իր թեմերով ձեզ հետ է, աջակից ու զորակից ձեզ։ Ձեր հիմնարար իրավունքների պաշտպանության արդար պահանջը հաղթանակելու է համայն հայության ջանքերով և միջազգային հանրության սատարումով։ Հավատում ենք, որ Աստուծո ողորմությամբ մեր ժողովուրդը իրեն պատած խավարի մեջ
պիտի լույս ծագեցնի եւ դիմագրավի իր կյանքում ծառացած լրջագույն մարտահրավերներին։ Այս զգացումներով ու մտածումներով Սուրբ Ծննդյան ավետիսով մեր ողջույնն են քղում մեր Սուրբ Եկեղեցու նվիրապետական աթոռների գահակալներին, Արամ առաջին Մեծի Տան Ընկիլիկո Կաթողիկոսին, Երուսաղեմի Հայոց Պատրիարք Նուրհան Արքեպիսկոպոս Մանուկյանին, Կոստանդնուպոլսի Հայոց Պատրիարք Սահակ Արքեպիսկոպոս Մաշալյանին, մաղթելով Աստուծո զորակցությունը տերունավանդ ծառայության մեջ, Ի Քրիստոս եղբայրական սիրով ողջունում ենք քույր եկեղեցիների պետերին, այցելով մանկացյալ փրչի օրհնությունը իրենց աստվածապատվեր առաքելությանը եւ հավատավոր հոտին, հայրապետական մեր սերն ու բարեմաղթանքներն են քղում մեր Սուրբ եկեղեցու ողջ հոգևոր դասին և համայն հավատավոր մեր ժողովրդին, ի հայրենիս, Արցախ և իսկ Սփյուռս։ Սուրբ Ծննդյան այս նորազարդ առավոտ սրտագին աղոթքով խնդրում ենք ամենակալ Տիրոջը, որ Բեթղեհեմյան աստղալույսը հարատև շողարձակի մեր ազգային կյանքի երկնակամարում, որպիսի մենք փրկչին ապավինած հաստատենք մեր ընթացքը սիրո, համերաշխության ու միասնականության շարավիղներում։ Թող Սուրբ Ծննդյան կենարար խորհրդով խաղաղություն լինի աշխարհին ու համայն մարդկությանը։ Թող հավատքով պայծառացած աշխարհասփյուռ ազգս հայոց զորացնի իր հայրենիքը, Հայաստանն ու Արցախը, իրականություն դարձնի իր նվիրական իղձերը և փառավորի մարդեղացյալ փրկչին գոհությամբ ձայնելով, Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Քրիստոս ծնավ և հայտնեցավ։ Շնորհք դիարն մեր Հիսուսի Քրիստոսի, եղիցին ընձեզ և ընդամենեսյան։